Ընկերություն ընկերներ, ես մարզամերկային համալիրում եմ եւ ռոպեներանց արդեն կսկսի հայ հնդկական համերգը, որին ես մասնակցություն են ունենալու հայ եւ հնդիկ աստղերը, հայերին շատ քաչ հայտնի մերժված երստասերիալի աստղերը։ Նրանք արդեն Հայաստանում են, ես վիդեոբլոգ եի ներկայացրել եւ զբաղված ուտանավականից բացառի կադրել եմ արդեն ներկայացրել, հուսով եմ դիտել եք, եւ այս պահին արդեն բարձանում ենք վերև, որտեղ շատ շուտով արդեն կսկսվի համերգը։ Մնացեք Արգան բլոգի հետ, որպեսզի դիտեք բացառի կադրեր համերգը։ Հայ հնդկական համերգը վարում եմ լավ ընկերներից մեկը Շահին։ Թե հանդի ողջույն, ես շորերը։ Լավ եմ, ախպերս, դու ոնց ես։ Շատ լավ, ես էլ համերգը։ Ահա ես ու Վարդանին բարի լրատվություն։ Ու Վարդան։ Այո։ Ինչ ասես, մի քիչ գաղտնիքներ ասես մեզ։ Ահա շատ բաներ ես ասում։ Այսօր սպասելու է լավ մեր, համեսերը մեսերը, Արգան մեսերը, նշանակվան ուժեր հանդերանում է։ Շարակարություն, իսկ որ դու հնդիկ ես իանք են էր հնդիկ դակապ ունի, որ դու ես ես վարում կարտում ես։ Ասպեր հոգո հայեմ, իլի սարոտ տարում է։ Դուք կարող եք ասել 0963 Այստեր ամեն ինչ լավ է, բարի է, դրական է, բայց շատ պահանջներ կան, շատ ամեն ինչ դժվար է։ Կոնկրետ ինչ այդ դերը կատարի կողմից։ Հիմնական այդ, բայց մենք կնդ շատ լավ հարաբերության մեջ ենք, նահանատորված ընկերով ունել ես բաստանական շատ գող կգամ, ուսում ենք կան զատհային կերը, ու շատ գող կգնան, այո, ապսոս մի օր ուշ եկա, հեջ մի ավում ուսեղան ուջած, այո։ Իսկ հնարավորա հայ արտիստներ համերգող երիտներն ընտրաստանում։ Չեմ կարծում, որտեղ այնտեղ մեր հայերը ցավոքային չեն, իսկ հայ համայնքը գրեթե չկա, ուստի չեմ կարծում նման բանի, եթե լիներ, ես առաջիկից պատրաստեմ օգնել, որպես Հնդկաստանում պես լավ կռիվ տված բան։ Տեսեք, ես ոնց եմ մի արել, իմ ամբողջ էներգիան գնաց էս համերգին, ամեն ինչ արեցի, որ լինի ուղղակի։ Եթե ցսկարամ պարս ասեմ, չլինեի ես, չէր ես։ Ողջույն ձեզ։ Դինա, ինչպես ես։ Հոյակապ, ամբողջությամբ դեռ պատրաստ չենք, բայց պատրաստվում ենք։ Շատ գեղեցիկ տեսք ունեք, Սոնան էլ գեղեցկությունը գծման փուլում ավանդ էր։ Ավանդավոր պարուհի, մեր բոլորս էլ այսօր լեգենդար Սոնան այնպեսի երկա ներկայացնելու հանրահայտ հնդկական բոմբայանի։ Սոնա, դու փորձում ես հնդկական երգեր ներկայացնելու, մի անգամ եղել առել, ինչքան հիշում եմ։ Չի եղել այդպես դեմ, բայց ես խնդիր չունեմ։ Հավասարակալ։ Գարեր ասել եղել է։ Որովհետև մարդը ունի գործիք այստեղ։ Բարի որ այսօր հնդկական երգերը, ես սիրում եմ այդ երաժշտությունը, իրական մշակույթը շատ սիրում եմ։ Տերում եք ինչ գեղեցիկ է Թումանի հագուստը։ Բոլորը շատ գեղեցիկ է հագուստը։ Ես ընդյան մետաներ է։ Շատ լավ կհաշտ։ Շատ լավ։ Դյան, կուտենք ես։ Երեք եմ պավոտացել նորմը։ Ինտել իմ Նինանա, Հարկան։ Այո։ Նինա շատ բարի, Տինա, այսօր քեզ ավ ստարված ինչ-որ պարային ելույթներից ռոմանկա։ Բավականին, մոտ շուրջ 4 որից մեկն էլ պետք է մեր անհատական համարը լինի։ Այնպես որ կարծում եմ բավականին հետաքրքիր երեկոյով սպասվելու։ Շատ բարի, ճակատները բացենք, Սոնա դու հետ ես ելույթ ունենալու կասես մեզ։ Դե Նիկա, ռեպորտաժը միջև կտեն։ Ելույթը լինելու արդեն, չէ՞։ Տինա ջան, ասա որ տենց է։ Մինչև ես ռեպորտաժը գցեմ, ասենք վաղը կամ էսի։ Ես ասեմ, իրականում ես շատ սիրում եմ դերասաններին ու շատ իրանք երկրորդ։ Նա ներ մերժվածը։ Երկրորդարգողներ ունեն, ես ասեմ, որ մամաս ու տատը կսեմ, նայեմ, չեմ կարող ձևականորեն մարդկանցը ասել, ոչ, չեմ դիտում եւ այլն, չէ։ Իհարկե, ես դեք իջնեմ Սոնա։ Հա, դե նայեք, ես իրաց մշակույթ եմ շատ սիրում, երկերը շատ եմ սիրում, որ
չգիտեմ, իրանց այդ հավաքը։ Ծոնա երկերը ես բարերը։ Իրեն ասեմ, իրանց մոտ դերասանները ամենատանջվող եւ ամենածանր աշխատանքերով յուրաքանչյուր դերասանին։ Գիտեմ, որ իրանց մոտ դեկաստինգներն էլ շատ բարդ կան։ Իրանք երգում են առանձին, պետք է պարեն առանձին, պետք է դերը կարողանան կարդալ եւ խաղալ միանշանակ։ Ես այդպես աբսուրդային արտիստներ ես խելագարվում եմ իրանց համար ու իրանց արժե։ Դու դիտում ես մերժվածը։ Անկեղծ եմ ասում, երթվում եմ, մամաս որ նայում, քանի որ ես արդեն վաղուց Մոսկվայում եմ ապրում։ Մենակ այդ այո, հեռախոսով եմ տեղեկանում իչային, չակորին, որ գիտեք ինչ, որտեղ արդեն որ ուղղս հապված, մամ դե լավել մի քիչ զայնը կցածրացնես, արդեն այնքան այդ անունները նստել։ Բայց այն որ ասում չեմ նայում, այնպես բան չկա, մեկ աշխի փոչով, աշխի փոչով, այնպես նայում ես, սուտա որ չնայես։ Չէ, իրականում ես մի բան ասեմ, եթե ես խոսք եմ տվել համերգին մասնակցել, ուրեմն շատ երկիչներ կա, ես չէի կարող բազապես չմասնակցեի, որտեղ մենք եթե ես ինքս կամ առասարակ մեծ պատասխանատվություն ունեմ, եթե մի բան խոսք ես տալի, անում ես, եթե չէ չես անում, անկախ ամենիցից։ Իրականում ես գեղեցիկ համերգը շատ ինձ ոգեշն չելա եւ ասեմ, որ այսօր Լուսինեն Ամարտիրոսյան, Վարդանին էլ Սարգսյան շատ շնորհակալ, քանի որ ելի մեծ աշխատանք արել, բոլոր արտիստներին իհարկե բերելա եւ մեծ պատասխանատվություն ա Արգամ ջան, դա ասենք երկար պատմություն ա, ու կուզենամ, որ իսկապես գեղեցիկ համերգ լինի ու մեր հանդիսատեսը, մեր սիրելի ժողովուրդը չէ գող մնա, կուզենամ։ Եվ տեսնեն իրենց սիրելի արտիստներին, ինչի՞ չէ, որտեղ մարդիկ այդքան ամիսներով շարունակ հետևում են տվյալ պրոյեկտին, տվյալ նախագծին, տվյալ իրանց ներկայացած սյուժեով ապրում են, վերջապես ուզում են այդ մարդկանց տեսնել եւ սա իրականում մեծ առարողություն է, մեծ պատասխանատվություն։ Շատ բարի։ Իսկ արտիստների հետ արդեն շփվել եք։ Ես շփվել եմ, ես ինձ ուքի եմ շատ։ Ինչ տպավոր, ով է քեզեքա սա ասում։ Աունը չգիտես, իսկ ո՞նց ես հիշում։ Ես ինձ կոնկրետ չեմ հիշում, բայց իրանք շատ տպավորիչ են իհարկե։ Ես իմ ուզուքիդ, ես քան որ թեթև մարդ եմ, իմ ուզուքիդ արդեն գեղեցիկ խոսել եմ, ողրել եմ իրան դաշտ շարքը։ Ես տեսել եմ ստորիներով։ Ու չգիտեմ, սիրել եմ, ես իմ համարը շատ սիրում եմ ու բոլորին իմ ընկերներին մաղթում հաջողություն։ Ես կարամ ճակերտները բացեմ, որովհետև մերը լեգենդար Իչակին։ Իչան է մերը, այո, մերը իչան է, այո։ Հաջողություն ենք մաղթում եւ լավ ելույթ։ Մեր ապրեք, շնորհակալ ենք ձեզ, բարի դիտում։Բարի արեստավարժ մասնագետները սպասում են և կանանց, և տղամարդկանց, աշխատում ենք ամեն օր Գյուլբեկյան 39 հասցեում։
Thank you.
Շոմանետ եւ Երկեթեջեն ծափարությունները Թինա Դանդա։ Եթե բարձր ծափար է դերիշը, բարսե։ Դեռ այսպիսի բան իրականում չեմ տեսել, որովհետև իրավապահ մարմինները չեն կարողան ոչ մի կերպ երկրպագուներին հավաքել, նրանք հասել են կուլիսներ եւ նրանք հազիվ մեկուսացրեցին եւ ահա տեսեք ինչա կատարվում այստեղ։ Մի խոսքով, կայացավ հայ-հնդկական համերգը, ավելի քան ստացված այս ամենը իհարկե տեղ ունեցավ Վարդան Սարգսյանի շնորհիվ։ Մնացեք արգան բլոգի հետ և սպասեք հաջորդ տեսանյութին, իսկ այն ոստանում չի ուշանա։